տեխնոլոգիաներին և հասարակությունը, մասնակիցներն են Ջավադյան Էդգար, Մարտիրոսյան Անահիտ, Սարգսյան Սեդրակ, Նազարյան Վահե, Գևորգյան Մարի, Իսրայելյան Արման և Բաբայան Թամարա, ղեկավար Վիոլետա Դարյան։ Պետության առայծ փոխանակման հիմնական միջոց։ Բջջային հեռախոսներ, հեռախոսներ, պլանշետներ, հավելվածներ։ Տարածման արագություն, տեղեկատվական տեխնոլոգիաները զարգանում են անհավատալի արագությամբ, եթե նախկինում նոր համակարգիչ ստեղծելու համար պահանջվում էին տարիներ, այժմ նոր տեխնոլոգիաներ են ստեղծվում ամիսների և նույնիսկ շաբաթների ընթացքում։ Ներկայացված են տեղեկատվական տեխնոլոգիաների հիմնական ճյուղերը։ Դրանք են ծրագրային ապահովումը, միջուկային տեխնոլոգիաները, մոբայլ տեխնոլոգիաները, արհեստական բանականությունը և տվյալների վերլուծությունը։ Սոցիալական մեկուսացում չափից դուրս սոցիալական ցանցերի օգտագործումը նպաստում է իրական շփումը։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ծառայությունների և ծրագրային ապահովման ոլորտը Հայաստանում ամենահաջողակ և արագ զարգացող ճյուղերից է։ Հայաստանի տեխնոլոգիական զարգացումը անցել է երկու հիմնական փուլերով՝ խորհրդային և հետխորհրդային։ Անօդաչու թռչող սարքի փոքր մոդելը բաղկացած է մի քանի հիմնական մասերից, որոնք միասին ապահովում են դրա արդյունավետ աշխատանքը։ Կորպուսը, այսինքն մարմինը, հանդիսանում է սարքի հիմքը, որի վրա անվացած են բոլոր բաղադրիչները, այն պատրաստվում է թեթև, բայց շատ ամուր նյութից, շարժիչները և պտուտակները ապահովում են սարքի բարձրացում ու տեղաշարժումը օդում։ Այսինքն վիրավորներին առաջի բուժօգնություն ցուցաբերելու նպատակով կամ զինվորամետր կապահովելու համար։ Ինքը բեռ է։ Ինքը բարձրացնում է բեռ մոտավոր 300-ից 600 տարողությամբ, ինքը կփոխանցի վիդեոն ձեզ։ Թե մենք ինքներականցել է ինչի համար, պատակով կամ զինվորամետր կապահովելու համար։ Ինքը բարձրացնում է բեռ նախատեսված սպասքարակուսի մեջը օրինակ վերականգնելու նպատակով, բայց իրեն կարող են որպես Արանք իր ծրագրի մեջ նես նախատեսենք, քանի որ ինքը ցույց է տալի մեր թիրախները, մենք պայմանական, հա, այն ինչը որ մեզ անհրաժեշտ է, ասենք օրինակ զրահափոխադրիչ կլինի, տանկ կլինի կամ նմանատիպ ինչ-որ բաներ ծրագրի մեջ, որ ինքը ավտոմատ կերպով հենց իր տեսադաշտում հայտնվի, ինքը ավտոմատ կերպով այդ նշանակետերը մեզ Ես նայեցի ձայնային ազդանշանի վերաբերյալ ինքը ոնց է ընդունում, օբյեկտին տեսնում է, ինքը ձայնային է տեսնում կամ եթե իր սարքի մեջ, այսինքն ոզնումը ճիշտ խնդիր լինում, ազդանշանը փոխանցում է էկրանին, որ դու տեսնում ես ուղղակի ձայնային ազդանշան, բայց այդ օբյեկտի վրա ինչն է ինքը ընկալում որպես օբյեկտ։ Վիդեոն ներկայացնում եմ ես հետևի ինքնաթիռին, այդ ժամանակահատվածում ինձ փոխանցում է որ դիմացի ինչ-որ բան Հա, ինքնոկարգի տեսնում է, ֆիքսում է որպես օբյեկտ։ Ասա, որ տեխնոլոգիական զարգացումը կարող է լինել արդյունավետ եւ օգտակար, եթե հասարակությունն այն վերահսկված եւ պատասխանատու կերպով կիրառի։ Մեր կողմից պատրաստված անօդաչու թռչող սարքի մոդելը ցույց տվեց, որ փոքր չափերի տեխնոլոգիական լուծումները կարող են մեծ գործնական նշանակություն ունենալ, կիրառվելով կրթության, հետազոտական աշխատանքների, պատկերահանման եւ նույնիսկ սոցիալական ծառայությունների մեջ։ Կոդերով կառուցում ենք our tomorrow։ Մեկ փոքր, բայց մեկ մեծ քայլ։ Մենակ հիմա ապագան in our hands։